Հարց համար 30-ը գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող տեխնոլոգիական սարքավորումները, դրանց բաղկացուցիչ ու համալրող մասերը, հումքը և նյութերը ներմուծման մակսատուրքից ազատման արտոնությունից օգտվելու համար Դեկորա Գրուպ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից ներկայացված հայտը բավարարելու և արտոնությունը կիրառելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյան։ Շնորհակալություն մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում է բավարարել Դեկորա Գրուպ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից կիրակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակում ներմուծվող նյութերը մակսատուրքից ազատելու համար ներկայացված հայտը։ Ընկերությունը հումքն օգտագործելու է օրթոպեդիկ պարագաների, անկողնային պարագաների, բարձերի և վերմակների արտադրության մեջ, արտադրությունն իրականացվում է Երևան քաղաքում, նշված ոլորտում գործում է 2009 թվականից, նախատեսվում է ծրագրի շրջանակում իրականացնել 1.1-ից 1.2 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով կապիտալ ներդրումներ, այսօր կազմակերպությունում աշխատում են 60 աշխատակիցներ 190 000 դրամիջին աշխատավարձով, նախատեսվում է այս ծրագրի իրականացման շրջանակում ընդլայնել աշխատատեղերի քանակը ևս 15-ով, միջինը 220 000 դրամ աշխատավարձով, նախատեսված արտադրանքի ընդհանուր ծավալը կկազմի 4.9 միլիարդ դրամ, որից 3.7 միլիարդ դրամի արտադրանքը կիրականացվի Հայաստանի Հանրապետության տարածքում, 1.2 միլիարդ դրամ արտադրանքը երրորդ երկրների տարածքում, այս հայտի շրջանակներում ներկրվող ապրանքների ընդհանուր արժեքը կազմում է 1.6 միլիարդ դրամ, մակսատուրքից ազատման արտոնության գումարը 121.8 միլիոն դրամ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների նվազումը 1.486.000 դրամ։ Ընկերության կողմից տրամադրված տեղեկատվության համաձայն կազմակերպությունը 2018 թվականի գործունեության արդյունքներով վճարել է 2 միլիարդ 540 միլիոն դրամ հարկեր։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Հարցեր չկան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի տեղեկատվություն տալ ձեզ և մեր հանրությանը։ Ուրեմն 2019 թվականի առաջին եռամսյակում գերակա ոլորտներում, ահա այսպիսի որոշումների շրջանակում, կառավարության որոշումների արդյունքում հաստատվել է 13 ծրագիր, ինչի արդյունքում ակնկալվող ներդրումների ծավալը կազմել է 146 միլիոն ԱՄՆ դոլար, իսկ ակնկալվելիք աշխատատեղերի թիվը 912, խոսքը միայն այս արտոնյալ ռեժիմով տեղի ունեցող ներդրումների մասին է։ Համեմատության համար 2018 թվականի առաջին եռամսյակում հաստատվել է 6 ծրագիր նույն ժամանակահատվածում, եռամսյակում առաջին, որի արդյունքում ակնկալվում էր գեներացնել շուրջ 5 միլիոն դոլարի ներդրում և 140 աշխատատեղ։ Այսպիսով 2019 թվականի առաջին եռամսյակում 18 թվականի առաջին եռամսյակի համեմատ նշված ցուցանիշները ներդրումների մասով աճել են 27 անգամ, իսկ աշխատատեղերի մասով 65 անգամ։ Իհարկե, սա պայմանավորված է համեմատության բազայի ցածր լինելով, և հասկանալի է, որ նման տեմպերով աճերի զուգընթաց արդենաճի տեմպը որոշակի կնվազի, որովհետև քիչի վրա ավելացումը մեծ տեմպերով է տեղի ունենում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ այս միտումը կարևոր էր արձանագրել և բարձրաձայնել, մոտավորապես նույն իրավիճակն է նաև 2017 թվականի առաջին եռամսյակի համեմատությամբ, այնտեղ էլ մի քանի անգամ, մոտավորապես նույնքան անգամ առաջին եռամսյակում ծրագրեր եղել են քիչ, 10 նախագիծ է եղել, ներդրումների ծավալը 16.2 միլիոն դոլար, համատության համար հիշեցնեմ, որ այս տարի առաջին եռամսյակում 146 միլիոն դոլար և աշխատատեղեր ակնկալվող 252 աշխատատեղեր, այս տարի 912 աշխատատեղ, այնպես որ, բայց մենք իհարկե հիշում ենք, որ պայմանավորվել ենք, որ այս ծրագրերը բոլորը պետք է մոնիտորինգ անենք, որպեսզի նաև արդեն փաստացի ոչ միայն ակնկալվող արդյունքների մասին ունենանք հայտարարություններ և գնահատականներ, այլև արձանագրված արդյունքների մասին։ Շնորհակալություն, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։